Էլեկտրաէներգիայի սակագնի թանգացման դեմ բողոքի ցույցերը շարունակվում են։ Փակի մայրաքաղաքի Բաղրամյան պողոտան։ Ցուցարարներին չի բավարարել նախագահի հայտարարությունն այն մասին, որ կառավարությունն իր վրա կվերցնի սակագնի թանգացման մասով վճարումների պարտավորությունը։ Իսկ ոստիկանությունն էլ բազմիցս նշում է, որ հավաքն անօրինական է եւ իրավունք ունի ուժի գործադրմամբ ցրել այն։ Ցանկանում եմ նախ եւ առաջ հավաքն իրադատության մասին օրենքից մեջբերում կատարել եւ նշել, որ հավաքների կազմակերպիչը ով ցանկանում է կազմակերպել հավաք, անպայման պետք է իրազեկ պահի համայնքի ղեկավարին, այսինքն լիազոր մարմնին, որ ցանկանում է կազմակերպել հավաք, որպեսզի դա համարվի օրինական հավաք, այլապես այն կհամարվի անօրինական, դա պահանջվում արանքով նախատեսված 100 մասնակցի դեպքում։ Իրավաբանի խոսքով, քանի որ օրեր շարունակ ոստիկանությունն իր հաղորդագրություններում պնդում է, թե հավաքն անօրինական է, ապա կարելի է միայն ենթադրել, որ փաստացի կազմակերպիչները հավաքի մասին գրավոր կերպով չեն դիմել լիազոր մարմնին։ Արդյոք այս դեպքում ոստիկանությունը կարող է ֆիզիկական ուժ կիրառել։ Ոստիկանության մասին օրենքը իրենց իրավունք է տալիս կիրառել հատուկ միջոցներ, ֆիզիկական ուժ, բայց դրանք բացառապես պետք է կիրառվեն այն դեպքում, երբ չեն կարող այլ եղանակներով իրականացնել իրենց պարտականությունները, վերականգնեն հասարակական կյանք։ Սակայն փաստաբանը նշում է նաև այն դեպքերը, երբ ոստիկանությունը չի կարող բռնի գործողություններ կատարել։ Հատուկ միջոցների գործարկումը չի թույլատրվում նաև ակնհայտ հղիության նշաններ ունեցող կանանց և անչափահասների նկատմամբ։ Այնինչ, հունիսի 23-ի առավոտյան ոստիկանությունը խաղաղ ցուցարարների հանդեպ հատուկ տեխնիկայի գործադրմամբ անհամաչափ ուժ կիրառեց։ Ցույցի մասնակցում էին և անչափահասներ և հաշմանդամություն ունեցող անձինք։ Այժմ էլ Բաղրամյան պողոտայում հավաքվածների մեջ կան հղի կանայք, նույնիսկ մանկահասակ երեխաներ։ Հարցին արդյոք այն նույն հիմնավորմամբ, թե հավաքն անօրինական է, ոստիկանությունը կարող է այս անգամ էլ ուժի կիրառմամբ ցրել հավաքվածներին, փաստաբանը պատասխանեց. Այս պայդրությամբ խաղաղ հավաք է ընթանում և Բաղրամյան պողոտայում և Ազատության հրապարակում, մենք չեն կարող ասել, թե ինչ կլինի րոպեներ անց, արդյոք կպահպանվի նույն խաղաղ բնույթը, արդյոք ցուցարարները կշարունակեն նույն վարկը ցուցաբերել։ Վերջին շրջանում բազմիցս շահարկվում է այն հարցը, որ Բաղրամյան պողոտան կաթվածահար է եղել և վտանգավոր հետևանքներ է ունենում։ Տաթևիկ Մանուկյանն այս դեպքում նույնպես հղում է անում օրենսդրությանը։ Հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն ոստիկանությունը կարող է դադարեցնել հավաքը միայն այն դեպքում, եթե այլ կերպ հնարավոր չէ կանխել այլ անձանց ամանդրական իրավունքների կամ հանրային շահերի անհավաչապ սահմանափակումը։ Այս պարագայում իհարկե սահմանափակում առկա է, սակայն ոչ անհամաչափ, քանի որ Բաղրամյան պողոտան փակ լինելու դեպքում քաղաքացիները կարող են տեղաշարժվել Պրոշյան կամ Մոսկովյան փողոցներով։